Այսօր միջպետական, միջազգային հարաբերությունների զարգացման հետ մեկտեղ շատ արդիական է դարձել ճամփորդելը։ Եվ հայի հանրության համար շատ հետաքրքրական են դարձել հատկապես մերձավոր արևելքի երկրները, այդ թվում արաբական միացյալ Էմիրությունները, Հորդանանի Հաշիմինյան թագավորությունը և Եգիպտոսի արաբական հանրապետությունը։ Այս համատեքստում վատ չէր լինի, որպեսզի մեր հանրությունը իմանար այն վարքագծային և բարոյական նորմերի մասին, որը ընդունված է այդ երկրներում, ճամփորդությունը ավելի հետաքրքիր և ապահով դարձնելու համար։ Ինչպես են տեղի ունենում շփումները առհասարակ, դրանք տեղի ունենում հաղորդակցության միջոցով։ Հաղորդակցության մշակույթը զարգացել է հազարամյակների ընթացքում և մշակվել է մարդկանց կողմից պահպանված կոդեքսների և նորմերի հիման վրա։ Այդ նորմերը ինչից ներկայացնում են բարոյականության սկզբունքներ։ Յուրաքանչյուր ժողովրդի մոտ այդ սկզբունքները յուրովի են արտահայտվում և մեծապես կախված են ազգային և մշակութային առանձնահատկություններից։ Ընդհանրապես արևելքի նկատմամբ հետաքրքրությունը միշտ է եղել, այսօր այն ավելի արդիական է դարձել մերձավոր արևելքում տեղի ունեցող գործընթացների պատճառով։ Այդ գործընթացները մեծապես ազդում են միջազգային գործընթացների վրա և հակառակը։ Այս սառումով մենք պետք է նախ և առաջ կարողանանք հասկանալ և ընկալել հասարակությունում տեղի ունեցող երևույթները, որոնք կապված են հիմնականում կրոնի հետ։ Իսլամը մեծ ազդեցություն ունի արաբական հասարակության վրա, այնտեղի հասարակությունը զարգացել է իսլամական պահպանողական մտքին զուգահեռ։ Հետաքրքիր է, որ բրիտանացի հայտնի մշակութաբան Ռիչարդ Լուիսը այսպես է ձևակերպում արաբ և եվրոպացի հասարակությունների ժողովրդների տարբերությունը։ Արաբները և եվրոպացները տարբեր կերպ են ընկալում երևույթները։ Նրանք ապրում են տարբեր աշխարհներում և հստակ տարբեր պատկերացումներ ունեն, թե ինչն է ճիշտը և սխալը, ինչն է ընդունելին և անընդունելին, ինչն է տրամաբանականը և անտրամաբանականը։ Այդ նորմերը, որոնք բարոյական նորմերը, որոնք ամրացված են այդ ժողովրդի մոտ, ավելի ծիսական են, քան հայ, ասենք օրինակ, և եվրոպացի հասարակություններում։ Արաբական հասարակության մասին մենք պատկերացումներ կազմում ենք արաբական երգերի, ուրախ առևտրի, արաբական բազմերանգ շուկաների կամ էլ Հազար ու մի գիշեր հեքիաթների միջոցով, բայց այս բոլոր երանգների ետևում թաքնված են հենց նույն կոդերը, նորմերը, որի մասին մենք պետք է իմանանք։ Մինչև բուն թեմային ասնելը, նախ մենք հասկանանք, թե ինչ միջոցներով է տեղի ունենում մարդկանց միջև հաղորդակցությունը։ Հաղորդակցությունը տեղի ունենում լեզվական միջոցներով, բուն լեզուն է, և ոչ լեզվական կամ հարալեզվական։ Այդ միջոցները ուղեկցում են խոսքը, տալիս են խոսքին երանգավորում, գեղագիտական արժեք, տրամաբանական դաթարներ և այլն։ Նախ առաջինը հարալեզվական միջոցներից հնչերանգային առանձնահատկությունն է, որի մեջ ներառված են ձայնի տեմբրը, բարձրությունը, ոճը, լացը, շշուկը, ուրախությունը, ճիչը և այլն։ Հաջորդը շարժումներն են, դրանք իրենցից ներկայացնում են դիմախաղը, շարժումները, կեցվածքը, քայլվածքը և այլն։ Եվ վերջինը գրաֆիկականն է, որին մենք այսօր չենք անդրադառնա, ձեռագիրն է, տառերն են և այլն։ Մինչ հարալեզվական միջոցներին անցնելը, մենք խոսենք որոշակի վարքագծային կանոնների մասին, որոնք ընդունված են արաբական արևելքում։ Նախ խոսենք քուֆիայի մասին, տարածված շարֆեր են, կարմիր սպիտակ, սև սպիտակ կամ ամբողջությամբ սպիտակ, որոնք կրում են միայն տղամարդիկ։ Իհարկե կանայք էլ կարող են կրել, բայց որպես պարանոցային շարֆ։
Ըստ տարածաշրջանի կարող է կարելի է պատկերել, թե տվյալ շարֆը կրողը որ արաբական երկրից է։ Հետաքրքրական է, որ այդ քուֆիաները գալիս են դեռևս հին ժամանակներից, Բաբելոնից, և կրել են հիմնականում քրմերը։ Այնուհետև դրանք դարձել են ավելի հասանելի և սովորական ժողովուրդը սկսել է կրել որպես արևապաշտպան միջոց։ 1936 թվականից սկսած քուֆիան դարձել է Պաղեստինի ժողովրդի ազատագրական պայքարի խորհրդանիշ։ Շատ կարևորվում է մարմնի որոշ մասերի փակ լինելը։ Դա վերաբերում է հատկապես կանանց։ Այսօր մենք գիտենք, որ Իսլամադավան կանայք գլխաշոր են կրում և այլն, բայց պետք է ասել, որ դա նույնպես գալիս է հին ժամանակներից, Բաբելոնից, ըստ լեգենդի ամենահին մասնագիտություն ունեցող կանայք Բաբելոնում իրավունք չեն ունեցել գրել գլխաշոր, որպեսզի նրանց բոլորը ճանաչեն։ Այսօր այդ գլխաշորը ամրագրվել է ավանդույթներում և իրենց Սուրբ գրքում Ղուրանում։ Իհարկե տղամարդկանց վերաբերյալ նույնպես կան սահմանափակումներ, որոշ արաբական երկրներում չի ողջունվում շորտեր հագած տղամարդը։ Արաբները շատ հյուրասեր են, նրանց մոտ հատուկ վարքագծային կանոններ կան հյուրեր ընդունելու համար։ Իրենց տներում կան իգական և արական կեսեր, որտեղ ասենք օրինակ կանանց մասում կարող են ներկա լինել միայն հյուր կանայք։ Իհարկե այդ տենդենցը աստիճանաբար մարում է, որովհետև եվրոպական ավանդույթներ աստիճանաբար մտնում են նաև արաբական հասարակության մեջ։ Արաբների նվերներից չի կարելի հրաժարվել, որովհետև դա դիտվում է որպես անձնական վիրավորանք։ Առհասարակ հասարակությունում կա տարածքային պրոքսեմիկա հասկացությունը, դա տարածքները պահելու խնդիր է։ Եթե հայ հասարակության մեջ երբևիցե այդ հարցին մենք չենք անդրադառնում, ապա արաբների մոտ դա շատ կարևոր է։ Նրանք զրույցի ընթացքում պահում են շատ կարճ տարածքներ, 20-30 սանտիմետր։ Առհասարակ արաբների հետ զրուցելիս պետք է խուսափել կնոջ, մոր կամ աղջկա մասին հարցեր տալուց։ Արաբները շատ համբերատար են։ Չնայած իրենց էմոցիոնալ դաշտին, նրանց կռիվը շատ հազվադեպ է ավարտվում ձեռնամարտով։ Արաբները սիրում են գովաբանություններ շռայլել, բայց նրանց անկեղծությանը կարելի է կասկածով մոտենալ։ Արաբների հետ հաղորդակցվելիս կամ գործանական հարաբերությունների ժամանակ պետք է չմոռանալ, որ նրանց շաբաթը սկսվում է կիրակի օրը և ավարտվում է 5-7 երեկոյան, և նրանց հանգստյան օրերը ուրբաթ և շաբաթ օրերն են։ Ինչ վերաբերում է արաբների հաղորդակցության հնչերանգային առանձնահատկություններին, նրանց մոտ կա մի գեղեցիկ դայլայլ, որը կարելի այդպես անվանել, կոչվում է զալղուտա, և դա արվում է լեզվի ծայրի միջոցով, բարձր դայլայլ է հնչեցնում հավքի, այն կատարում են հիմնականում կանայք և կատարում են հիմնականում ծիսական հանդիսությունների, հարսանիքների ժամանակ, այն ըստ ավանդույթի բերում է երջանկություն, հաջողություն և այլն։ Այս դայլայլը ինչ-որ միտեղ կարելի է համեմատել հայերի մոտ ուրախ ճչոցների, սուլոցների հետ, չնայած պետք է ասեմ, որ արաբները ևս սիրում են սուլել, կամ մենք շատ հաճախ ուրա գոչյուններ ենք արտաբերում, որը իհարկե է վերցված է ավելի շուտ ռուսական մշակույթից։ Աստծու անունը արաբական մշակույթում և ընդհանրապես կյանքում հաճախ լսվող երևույթ է։ Ալլահ կամ Ալլահ Ակբար, այդ բացականչությունները նրանք արտաբերում են ուրախության ժամանակ, շնորհավորանքների կամ հիացմունքների ժամանակ, հիացմունք արտահայտելիս, սակայն շատ հաճախ դրանք կատարվում են որպես մարտական կոչ։ Նրանք Աստծո անունը հաճախ ասում են այդպիսով հիշատակելով իրենց կրոնական պատկանելությունը։ Նույն էմոցիոնալ դաշտին վերաբերում նաև շշուկով խոսելը։ Չնայած ինչպես արդեն նշեցինք, արաբները շատ էմոցիոնալ են, բայց երբևիցե չեք տեսնի որևէ արաբի, որը բարձր ձայնով ինչ-որ մեկին կանչում է։ Նրանք դա անում են կամած փսփսոցի միջոցով։
Արևելքում, ընդհանրապես եւ արաբական աշխարհում հատկապես շատ ընդունված է պահպանել սոցիալական իերարխիան։ Դրանց համար շատ կարևոր է, երբ որ հաղորդակիցը հաղորդակցվողի հետ շեշտում է նրանց սոցիալական ստատուսը, կարգավիճակը։ Հաղորդակցվելիս անպայման պետք է նկատի ունենալ դիմացինի պաշտոնը, եթե նա պաշտոնով է, պետք է դիմել ըստ պաշտոնի, եթե դասախոս է, անպայման դիմում են դոկտորը, շեյխ, եթե տարիքով մարդ է, կամ վարպետ։ Արաբների մոտ շատ ընդունված է զրուցակցին դիմել որպես զավակի հայր, այսինքն ամենակարևորը այստեղ առաջնեկի անունը իմանալն է։ Հիմնականում արաբների մոտ առաջնեկին անվանում են Մուհամմադ, այդ իսկ պատճառով աշխարհում ամենատարածված անունն է, 6-ից 1-ը Մուհամմեդ է աշխարհի մասշտաբով, և նրանք դիմում են Մուհամմեդի հայր։ Այդ տենդենցը ես նկատել եմ նույնիսկ Հայաստան ներգաղթած սիրահայերի, լիբանանահայերի մոտ դիմում են, ասենք, Արայի հայր կամ Սևանի հայր, հիմնականում դիմում են տղայի անունով, աղջկանունով երբեք չեն դիմում, կամ դիմում են, ասենք, Մուհամմեդի մայր։ Չնայած պետք է ասել, որ կանանց դա դուր չի գալիս, որովհետև այդպիսով շեշտվում է նրանց տարիքը։ Արաբների մոտ հաճախ դիմում են, ինչպես հայ հասարակության մեջ, մայրիկ, հայրիկ, հորեղբայր, քերի, այդ դիմելաձևերով։ Արաբ ժողովուրդը երբևիցե չի տալիս հստակ պատասխան, այո կամ ոչ։ Նրանց խնդրանքը երբեք չի կարելի մերժել, որովհետև նրանք նեղանում են, բայց երբ որ դու մենք ենք խնդրանքով դիմում, երբեք չենք կարող լսել այո կամ ոչ հստակ պատասխանը։ Նրանք հիմնականում ասում են, եթե Աստված կամենա, ինշալլահ, բոլոր արաբների հետ զրուցնելիս, ցանկացած արաբի հետ զրուցելիս, այդ բառը երևի թե առաջնային է դառնում այդ արտահայտությունը։ Ինչ վերաբերում է շարժումների լեզվին, ժեստերին, ապա դրանք հիմնականում դառնում են, եթե ոչ գլխավոր, ապա առաջնային։ Շատ ժամանակ շարժումների միջոցով մարդիկ շատ ավելի բան են իմանում իրենց զրուցակցի մասին, պատահական չէ, որ հոգեբանները կարողանում են շարժումների միջոցով կազմել ցանկացած մարդու հոգեբանական պատկերը։ Շարժումների լեզուն շատ ժամանակ կապված է մարդու հոգեբանական վիճակից, նրա կրթվածությունից, դաստիարակությունից, բայց նաև շատ հաճախ այն կապված է լինում ազգային պատկանելությունից։ Ընդհանրապես հուզարտահայտ ական տեսակետից շարժումները կարող են լինել համամարտկային, բայց նաև կարող են լինել բնորոշ հենց յուրահատուկ, հենց հատուկ ազգերին։ Շարժումները իրենց բնույթով կարող են բաժ լինել գրեհիկ, կոպիտ, տարածված, ընդունելի կամ անընդունելի, կարող են լինել արական, իգական կամ մանկական, շատ բան կարող են ասել մարդկանց հոգեբանության մասին։ Անդրադառնալով արաբների բնորոշ շարժումներին, կարելի հետևյալը ասել, նրանց մոտ մի տարածված արտահայտություն կա, ավելի շուտ ասած վածք, կապեք արաբի ձեռքերը և նա չի կարող խոսել։ Արաբների մոտ շարժումների լեզուն շատ բազմաբնույթ է, որպեսզի չանդրադառնանք առանձին-առանձին, խոսենք մի քանի ամենատարածված ժեստերի մասին։ Արաբները, որպեսզի կանչեն մարդկանց իրենց մոտ, ձեռքի այս այսպիսի հետաքրքիր շարժում են անում, որը հայ հասարակության կողմից կարող է դիտվել որպես հրաժեշտի շարժում։ Խոսքը դադար տալու, որպեսզի դիմացին իրեն լսի և սպասի համբերության շարժումը արտահայտվում է այսպիսի ժեստով և կոչվում է սաբր։ Արաբները շատ հետաքրքիր կերպ են արձագանքում չհասկացած նյութին։ Ձեռքի այսպիսի շարժումով, որը կոչվում է լամպ, արագ շարժումներ են անում, արտաբերելով շու ինչ բառերը։ Մի հետաքրքիր առանձնահատկությունն էլ կա արաբների շարժումների մեջ, որպես անհամաձայնության նշան, դրանք մատը բարձրացնում են աչքերի ուղղությամբ և կզակը բարձրացնելով, հոնքերը բարձրացնելով
Լեզվական ծպոցներ են արտահայտում, այդպիսի շարժումներ նկատելի են ինչպես հույների, այնպես էլ բուլղարացների մոտ, բայց այլ եվրոպական ժողովուրդների մոտ այդպիսի շարժումներ ես չեմ արձանագրել։ Շարժումների մասին խոսելիս պետք է չմոռանալ ձախ ձեռքի մասին։ Արաբական եւ առհասարակ իսլամադավան երկրներում ձախ ձեռքը համարվում է անմաքուր եւ օգտագործվում է միայն հիգենիկ նպատակներով, այդ իսկ պատճառով ձախ ձեռքով տրված գումարը կամ արված շարժումները կարող են սխալ ընկալվել արաբի կողմից, իսկ եթե մարդը ձախլիկ է, ապա անմիջապես պետք է այդ մասին նրանց տեղյակ պահել։ Արաբների մոտ շատ կարևորվում է նաև դիմարդայտությունը։ Նրանք միշտ ժպտում են եւ երբևիցե չի կարելի աչքերը հեռացնել զրույցի ժամանակ, քանզի արաբը միշտ համառորեն նայում է զրուցակցի աչքերի մեջ։ Ամփոփելով պետք է ասեմ, որ հարալեզվական միջոցների գործածում արաբական աշխարհում շատ տարաբնույթ է եւ հիմնականում պայմանավորված են կրոնի ազդեցությամբ։